Այսպիսով ներկայացնեմ ընտանիքի անդամներին հերթով։ Այն կողմից նստած է դուստրը, Falif Hagopian-ը, Ֆիլիպի առաջին ամերիկյան ամուսնությունից դուստրն է, արդեն նկարչուհի մասնագիտությամբ, good evening։ Կալան անգլերեն է խոսում, բայց ես իր հետ իհարկե անգլերեն չեմ խոսի ընթացքում, այլ մենք կխնդրենք Նաիրային, որը այսօր արդեն հանդիսանում է Ֆիլիպի կինը, Նայրա Հակոբյանը, լեզվաբան թարգմանչուհի, եւ Նաիրա, բարի երեկո։ Բարև ձեզ։ Հույսով եմ Շաքեն արդեն սկսել է, չէ՞, չարաճճիությունը։ Եվ արդեն ներկայացնեմ Ֆիլիպին, Falif Hagopian, գեղանկարիչ, հետաքրքիր, բարև Շաքե, հետաքրքիր գործունեություն ծավալող մի մարդ, բազմանդամ ընտանիքից, ազգությամբ հայ, կիսով չափ, եւ այսօր արդեն Հայաստանում հաստատված Ֆիլիպ, good evening։ Good evening. Եվ ներկայացնեմ Ֆիլիպի ու Նարայի փոքրիկ դստերը, Շաքեին, Շաքե Հակոբյանին։ Շաքե, ասա բարև։ Շաքե, ասա բարև։ Ձերքով արա ինձ։ Ասա հայ։ Հայ։ Եվ Շաքե Հակոբյանը։ Այ հիմա արդեն հանգիստ կարող ենք խոսել, Նաիրա, ես կխնդրեմ ընթացքում նաև թարգմանեք։ Նախ բարի երեկո, բարի գալուստ Ֆիլիպին, կրկին, հա, հայը։ Hello and welcome. Եվ մի այսպիսի հարց ես Կալային ներկայացրեցի, որպես առաջին ամուսնությունից իր դստերը։ I just introduced Kala as your daughter from first marriage. Այսպիսով ես առաջին հարցը նախ ինչպես առաջին ընտանիքը որոշեց կազմել Ֆիլիպը դեռս Ամերիկայում եւ ինչպես հետո անդրադարձավ իր արմատներին, արդյոք նախապես գիտեր կամ պահպանում էր կապեր մտերիմների հետ ու հետագայում արդեն ինչպես վերածվեց այդ ամեն ինչը Հայաստան գալու գաղափարին։ The first question is when you first created your first family in US, and the second one is when you discovered your roots. Did you have any friends, references, or hints for your roots? And the third, probably when you decided to move back to your roots here for me. Okay. I met Kala's mom in 1984. Kala was born in 1986. Yes, Կալայի մորը հանդիպել եմ 1984-ին եւ 1986-ին ծնվել է Կալա։ And moving on to the second question. Եվ երկրորդ հարցին անդրադառնամ։ My father made vague references to Armenia and being Armenian all throughout my childhood. Իմ ամբողջ մանկության ընթացքում հայրս միշտ պատմել է եւ պատմել է նշել է իր հայ լինելը եւ իմ հայությունը եւ մեր արմատների մասին խոսել։ Իսկ ազգականներ մնացել էին իր սննդապան այնտեղ որտեղ որ ապրում եք։ Where you live, did you have any relatives from your father's side? A couple hours away from where we lived. Մի քանի ժամ տարբերությամբ այո։ Իսկ որտեղից է Ֆիլիպը։ Where are you from originally? Massachusetts in the USA. Massachusetts. And my father was orphaned in the US at an early age, so he kind of lost the language and the culture, and it was during the Depression in the 1930s. Իմ հայրը շատ վաղ ժամանակ մանկության տարիներում կորցրել է իր ծնողներին եւ փաստորեն որբ է եղել։ Եվ դա համընկնել է դեպրեսիայի տարիներին, երբ որ շատ դժվար էր եւ փաստորեն ինչ որտեղ մշակույթից հեռացան։ Ճիշտ է։ I began to become most curious about my roots in my 20s, and by the time I was 30, I was actually taking the steps to research it. 20 տարեկանից ես արդեն սկսեցի ավելի շատ հետաքրքրվել իմ արմատներով, բայց 30 տարեկանում արդեն լուրջ սկսեցի զբաղվել ուսումնասիրել հորս արմատները։ Where I was living at that time, there was no Armenians except for my family. Այդ ժամանակահատվածում այնտեղ որտեղ ապրում էի ոչ մի հայ չկար եւ բացի ինձանից։ Ինչպես որոշեց առաջին անգամ Հայաստան գալ։ How did you decide the first time to come to Armenia? Visit here? Well, to transition from the second question, it also answers that question. Yeah. The pivotal moment was my growing sense of pride in being Armenian. I encouraged my daughter to work on a high school project where she researched Armenian history and whatnot. And I worked a little bit on it with her, and through her research and her effort, I learned a lot about Armenia. And at that point, I was set in my mind that I was coming here. So eventually, in 2006, I started coming here, and
I think that answers your question. Yep. Okay. Ձեր հարցին պատասխանելիս եկեք նախ ավարտեմ երկրորդ հարցը։ Ուրեմն այդ ժամանակահատվածում, երբ որ սկսեցի ուսումնասիրել մշակույթի արմատները, հիմնական շրջադարձ դա դարձավ իմ կյանքում, երբ աղջիկը սկսեց նույնպես ուսումնասիրել այդ խոր ուսումնասիրել հայ մշակույթը եւ դա չէ առիթ հանդիսացավ դա առիթ հանդիսացավ նաեւ եւ դա արդեն ինձ բերեց այն հանգամանքին, երբ որ ես շատ հպարտ էի կոչել ինձ հայ եւ ճանաչել ինձ որպես հայ եւ այդ առիթ դարձավ, որ 2006-ին սկսեցի Հայաստան գալ։ Նախքան մյուս հարցին արդեն 2006-ից ինչը պահեց իրեն այստեղ, որովհետև մի բան է գալ, կողքից նայել, չէ, մի բան է որոշել հաստատվել, այ կալան էր, հա, սկզբում ուսումնասիրում իր արմատները եւ հայկական մշակույթը, հետաքրքիր է կալային ինչը դրթեց սենց հայկական մշակույթի ուսումնասիրումը։ So first you started to do the research on Armenian culture and Armenian roots. So what was the hint to do that? What was the reason for this? Well, I've just always been interested in finding out more about the Armenian side of my family and researching the culture, and I heard bits and pieces about it from my dad and from my grandfather. And I had a school project where I had to do some sort of research, and I chose the Armenian genocide, and I looked into Armenian culture in general somewhat in that study. And that was a long time ago. I was in like junior high school, I think. So. Նախ ասեմ, որ դեռ փոքրուց ես միշտ հետաքրքրվել եմ իմ հայկական կողմով եւ հայրս շատ մեծ ազդեցություն ա թողել ինձ վրա, նաեւ շատ բան եմ լսել, շատ ինֆորմացիա եմ ստացել իմ պապուց, իսկ ուսումնասիրությունը խորը սկսել եմ ուսումնասիրել դպրոցական տարիներին, երբ որ դպրոցում մեզ հանձնարարեցին ինչ-որ պատմական թեստ ներկայացնել եւ ես ընտրեցի հայոց ցեղասպանությունը։ Իսկ դա շատ վաղուց էր, երբ որ ես ավարտական շրջանում էի դպրոցից։ Կալայի մայրը ամերիկուհի է, չէ՞։ My mother is American. Ինչն է հայկական մշակույթի մեջ այժմ նրան գրավում եւ արդյոք հետագայում որպես գեղանկարիչ նա օգտագործելու է այդ էլեմենտները։ What is in Armenian culture is most attractive to you, and as a painter, what you are going to use out of it? What in Armenian culture is attractive to me? I guess I really didn't know a whole lot about Armenian culture, but just the sense of, I don't know, it was something exotic and unknown to me. And the sense of unity within people that you find in cultures that haven't been diluted in a melting pot like America, and learning more about that, and just people in general and how they are around the world and in different cultures. And all over the world. I really have no idea until I came here how it was here and how the culture was. So I'm finding out every day as I'm here. Ես դեռ ամեն օր ինձ համար հայտնաբերում եմ հայկական մշակույթը եւ շատ բաներ ինձ այստեղ է պարզ դառնում եւ այստեղ եկա ինձ շատ է հետաքրքրում գրեթե կարելի ասել ամեն ինչ մարդկանց փոխհարաբերությունը այն որ նրանք շատ միություն կա նրանց մեջ երևի թե ընտանիքների մասին է խոսքը այո ինչպես նաեւ հասարակություն Ամերիկայի պես խառազք չի եւ որ ամեն օր հայտնաբերում է իր համար հայկական եւ ամեն օր հայտնաբերում է այդ մշակույթը դեռ ամեն ինչ նա դեռ ուսումնասիրում է եւ շատ հետաքրքիր է դեռ մենք խոսում ենք եւ մարդիկ ընդհանրապես եւ մենք խոսում